Մնաք ինչ են ուտում իմ փիսաները, ասյա, կեր։ Խաշած կարտոֆիլ, քաղցր կարտոֆիլ։ Սալմոն միշտ սիրել է, ասյա, կեր, կեր սիրուն ես։ Աստեղ կաշեն ձերկի պես է կմակրեմ, տենց բայց ուտում են, նեսան տենց իտքան տենց դժվար է ուտում, բայց այն։ Բայց սալմոն ու բանը ուտում են, ասել ուտում են, այս իր լավը, որ կենթանիները վիտամիններ են ուտում, բանջարեղեններ լրիվ, բանջարեղեն, սենց խոշել են ոչ մի բան, չի ուզում ուտեի, սենց խոշել եմ, իրենց էլ տվեցին, ես էլ, ասա կգրեմ, կմակրեմ, սենց, եթե ձեր պիսոները կամ շունիքները սենց վիտը բան են ուտում, բանջարեղեններ են ուտում, անպայման տվեքը, պիսոները ավելի ուտում են կարտոֆիլ, սովորական, գազար ու ոլոր, կանաչ փափուկ ոլոր, եպած վիճակում իհարկե, իմ ընկերուհու պիսոն վարունգ է ուտում, առատենց, չոր-չոր կրտկրտալով վարունգ է ուտում, պիսոները բան են ուտում, եգիպտացորեն են ուտում, խաշած, այդ լավա, որ իրանք տենց բանջարեղեններ են ուտում, կամ մրգեր, նայած մրգերը իհարկե, բայց իմանք միրգ չեն ուտում, մենակ սենց մի քանի բանջարեղեն են ուտում։ Կարտոշկա եմ կտրատել, մտացում էի, ոնց են ասում, այդ տոմատով բան, որ սարքում են պյուրե, երևի սարքել, բայց փոշմանից զգացի, որ տապակած կարտոֆիլի նման եմ կտրատում, սենց բարակ-բարակ, սենց ժամասի լավ կարտոֆիլ տապակենք, վաղուցա չեմ սարքել կարտոֆիլ, դա չեմ տապակել կարտոֆիլ, փորձում եմ շատ տապակած բաներ չսարքեմ, եթե հնարավոր է միատ պրոդուկտով խաշած կամ վառարան դնել, հա, ավելի շատ դրան եմ, օրինակ ասենք հավը տապակած կամ չգիտեմ, օրինակ որ ամուսինս չորիսոն մի սառնում, պետք է տապակեմ, չեմ սիրում, ինքը խոզի միսա յուղոտ, չգիտեմ, ինքը շատ է սիրում, ճիշտ է, երեկ գնացել ենք տակ օտել, բայց դա կարող է ուշուշ լինի, այնպես որ ես ավելի շատ ուզում էի խաշեի, բայց ասի դե լավ դեմ, մի անգամ կարելի է, ինչի չեմ ուզում, նախ վնաս է, իհարկե, գիտենք, որ տապակածը վնաս է, ու բացի այդ ինձ վնաս տալի, ստամոքսս է սկսում ցավել, փկվածությունը մոտս առաջանում, բայց նենց է, որ շուշուտ չեմ ուտում, ուրեմն, այստեղ երկու հատ կարտոֆիլ է մնացել, նայեք այս ցանցի մեջ էր կարտոֆիլ ու հենց այս ցանցի պատճառով եղունգս ճարտվեց, հենց մնաց մեջ, դրա համար ես հիսա իրեն կտեսեմ, այսքան հիմա բետոն աշխատանքի է, շաբաթը, ասեց այսօր ուշ է գալու, բայց չգիտեմ հիմա ինչ անեմ, սարքեմ, չսարքեմ, բայց երևի սարքեմ, ես ուտեմ, քանի որ ընդամենը քաղցր կարտոֆիլն եմ գրել առավոտը ու վերջ, կամ էլ սարքեմ, սպասեմ գա, չգիտեմ, տեսնենք, ուզեմ կո պատասխանի տենամ, կուշանա, չի ուշանա, բետոն եկավ, մենք հաց ենք գերել, հիմա էլ գնում ենք, բան, կենտրոն, որոշել ենք, ավեճեշ ես առաջարկել եմ և համաձայնվել է պարոնը, գնում ենք սուրճ վերցնենք օքսոյից լատե և չուրոս գնենք, հուսանք են դեղ այդ մարդը, թե չէ ուղղակի, նստենք մի քիչ, տենց, մի քիչ նստենք, սերոցենք, հապես, ծին։ Thank you.
Link կտորի խանութ ես դատարկություն ես դեղ դրամար կարմեն նկարեմ ինքան մեծ ես ինդ համեն եմ իմ ասն է ժողովորդ կանանց համար ուղակի բան դրախտ սենց սեղանի համար սենց պլաստիկ բաներ կան կտորներ մի խոսքով ամեն ինչ կա այստեղ սենց երեխաների համար Սիկանայք, ովքեր սիրում են կարոցև, կգժվեն հիմա ձայնավեսկաներ, վարագույրներ, տարբեր տեսակի, տարբեր չափսի, տարբեր նկարներով, մի խոսքով սի, սպիտակեղենի երեխաների համար, դենց, սպիտակեղեն կարելու համար, դենց, նայք, Լիքը, ու էսին ընդհամենը երևի մի 20% ն խանութի։ Եվ ես հիմա, այստեղից եմ գալի իմ խաղալիքների մեջ ետ դեցնելու լավնում։ Սրանից եմ ուզում, որ որոշ ծրագրեր կան, այի ես ավելի շատ հաստա։ Ես է նայք ինչ։ Սենց գնում ու գնում, այստեղ շիվոն, սենց սանավեսկաներ կարդեն կարած, աձյալներ մետրով, սենց վարակույրներ, աձյալներ մետրով, տարբեր, տեսակի, հաստության, սենց զիզիպիզի, ես էլ, այ ես եմ մանգալի ես, Այ իսին, սենց նեք, սա սենց մի կոմից մի կոմ ենք գնում ու անդեղել ձեռագործ աշխատանքների այլ բաներ սենց, սենց լիքը բաներ, Ես ասքով, ես ին որ սենց մեծ խանութա։ Դենց, նայք, լիկ, ինչ ուզնեք։ Դիշն ասաց մեկ-մեկ գալիս ես ու խոզածի չես կտնեմ, բայց դեր։ Այն եմ մանգալի
եկանք տուն, այստեղ վիտամիններ եմ վերցրել, այսքանի օրը մի քիչ այդքան էլ լավ չեմ ազգում, տալիս հարցրի ու տալիս էսի խորհուրդ տվեց, որ էսի են, որ ամեն ինչ պարունակում ա, ամեն վիտամին պարունակում ա, սենց կոմպլեքս ա, ֆոլատցու եւ այլն, որտեղ էր գրված, այս այդտեղ ես այսքանը սաղ իրա մեջ կա, մի խոսքով սի վիտամինների կոմպլեքսը վաղվանից կխմեմ, տեսնեմ օգնում է թե չէ, ուզում եմ որ ես շատ հոգնած եմ, թույլացած օրգանիզմը շատ թույլ է, շուտ հոգնում եմ, դրա համար տենց մի քանի մարդ ինձ ասես, դու պետք է վիտամիններ խմես, ես էլ ճիշտ ասած մտածում էի ու այսօր տալիս էլ հարցրեցի, սա խորհուրդ տվեց, տենց տեսնենք։ Ողջույն բոլորին, այսօր կիրակի ա, բետոն ուղարկել եմ վրազի մեջ շուկա, մի քանի բան առնելու, ասի ես որ քո հետ կամ, ես ավելի շատ բան եմ առնելու, ավելի լավ դու գնա արի, ուրեմն այստեղ մանդարին ես, քան ողտա մանդարին եմ ուզում, մանդարին, լոլիկ, խաղող, այստեղ ունենք վարունգ ու գազար, գազար, մեկ էլ փիսոների կերա բերել, այսքանը, ու համեմ եմ առել, տենց լրիվ, ամեն ինչ ունենք էլի, տենց, դրա համար այսքանի, ասի դու գնա շուտ, արի, թե չէ որ ես եկա, շատ բան եմ ուզելու, լավ, այսքանը, ասի մի հատ մանդարին ուտա, ողջույն բոլորին, ասի, չգիտեմ, կարծեմ ցույց եմ տվել, սուխ էր բերել բետոն, մի քանի հատ Սինտիային եմ տվել, փոքր դեկորս կնոջը, մի քանի հատ Խիսելային եմ տվել, մնացած մենք շատ ենք սուխ օգտագործում, այտենց, այստեղ տապակել եմ սպագետի, ավելի ճիշտ պաստա եմ խաշել, այստեղ սպագետի չպաստա է, ասենց, այդ հեսա ցույց կտամ հետո, եւ այստեղ կեսրերից կինը մեզ ինչ-որ բան ա հյուրասիրել, արգենտինական, ինձ թվում ա իրանց տամալն ա, չգիտեմ, ճիշտ ասած, կհարցնեմ հեսա, ես էլ իրանց էլ ինչ-որ բաներ եմ հյուրասիրել ընթացքում, ուղղակի այս քանի օրը ոչ մի բան չեմ սարքում, քանի որ այդ գազը պրծնելու վրա է, դա զվախում եմ, ինչ-որ երկար սարքող բան սարքեմ ու պրծնի ու պետք է լիցքավորենք, հա, զապատ տենց հավելյալ ունենանք, որ հանգիստ լինեմ, որ գազ կա ու արդեն ինչ-որ խմորեղեններ, այլ ուտելիքներ սարքեմ, որ նորից հյուրասիրեմ, բայց ես իրանք արդեն ինչ-որ պացկաբլիթ եմ հյուրասիրել, բորշ եմ հյուրասիրել, այլ ինչ, որ սարքել էի, չեմ հիշում, այլ ինչ, հյուրասիր, մի խոսքով, եվ մի բան եմ ուզում ասեմ, որ ես նախ, չեմ հիշում, նախորդներ, թե բոբշում, այդ 82-րդ վլոգում ասում եմ, պատմում եմ իրանց մասին ու ասում եմ, որ ես ինքը իմ կիսուրը չի, ես իրան չեմ համարում իրան իմ կիսուր, ինքը իմ կեսարի կիննը, որոշ պատճառներ կան, ճիշտ ասած, նենց չի, որ չեմ հավանում, հարգում եմ ես այդ մարդում, բայց չգիտեմ, ես իմ կիսուրի հետ մի ուրիշ ձևի կապ ունեմ, այնքան ասենց, չգիտեմ, շատ ժամանակ եղել է, որ նստել եմ ու լացել եմ ու այն տպավորությունը, որ սող կյանքս ես իմացել եմ իրան, ճանաչել եմ ու հիմա կարոտում եմ, դենց մոր նման, հիմա խոսնում ու զվում եմ, չգիտեմ, մի այլ կարգի կապ ունեմ ես իրա հետ, իմ կիսուրի հետ, չեմ ճանաչել, չեմ տեսել երբեք, բայց այն տպավորությունը, որ ես իրան 1000 տարի ճանաչել եմ ու կարոտում եմ, չգիտեմ ինչն է պատճառը,
մոր նման սիրում եմ ես Իրանին, չգիտեմ։ Հուզվում եմ, չեմ կարում, ես ամեն անգամ, երբ որ իր մասին խոսում եմ, ասես մի տեսակ հուզվում եմ, ասես ոնց որ ես իմ մամայի մասին որ խոսում եմ, ասես չեմ հուզվում, բայց իմ կիսուրի մասին, որ ես խոսում եմ, ես հուզվում եմ, չգիտեմ ինչի։ Ու քանի անգամ ես իրան երազում եմ տեսել, ու գիտեք, այդ կապը կա, քանի որ ինքը երբ որ կենթանի ա եղել, ինքն էլ ա քրիստոնյա եղել, ինքն էլ ա խոսքով կիսվել, ինքն էլ ա երազների մասին հետաքրքրվել, ոնց որ Տեր ինձ տանում ա երազներ մեկնաբանություն, և այսինքն այն բոլոր ոլորտներում այն տպավորությունը ոնց որ այդ նույն պարգևներ, որ ինք ունեցել է, ես ունեմ, ու դա ուղղակի, չգիտեմ, գերբնական կապ ա, դա կիմանանք այն ժամանակ, երբ որ հանդիպեմ իր հետ։ Չգիտեմ, ուղղակի ինչ-որ անբացատրելի կապ ունեմ ես իր հետ, անբացատրելի զգացմունք ունեմ, երբ որ ես իր մասին խոսում եմ, ինչպես որ տեսեք, ես սկսեցի հուզվել նորից մի խոսքով։ Դրա համար ես մի ուրիշ զգացողություն ունեմ իմ կիսուրի հետ, չեմ ճանաչել, էլի եմ ասում, չեմ տեսել, ինքն էլ ինձ չճանաչել, բայց ես ինձ գիտեմ, որ ինքը լավ էլ իմ գիտի, որ եւ որ երկնքում ա եղել, լավ է գիտի իր տղեն ում հետ ամուսնանալու, բայց հենց այդ ա պատճառը, որ ես այլ մեկին չեմ կարել կիսուր ընդունեմ, չգիտեմ, չեմ կարել կիսուր ընդունեմ, ինքը մի այլ կարգի, չգիտեմ, ուրիշ անձնավորություն եմ համար, ոնց որ մայր լինի ինձ, չգիտեմ, ինքը ինձ էլի եմ ասում, ինձ համար ոչ մի բան չի արել, բայց այն տպավորությունը, որ ամեն ինչ արել իմ համար, չգիտեմ, ես իրան շատ սիրում եմ ու կարոտում եմ, չգիտեմ, ու շատ ժամանակ, երբ որ մենակ եմ եղել, կամ այ հուզվում եմ, չեմ կարող խոսեմ, ես շատ ժամանակ, երբ որ պահը գալի, որ ասես չգիտես ինչ անես, մենակ ես բան, ասես եղել ա, որ ասում եմ, խես ինձ մենակ թողել, խես մահացել, Երանից տեղ լիներ, չգիտեմ ինչ, ինչ զգացմունք ա սա, դրա համար չեմ կարող այս ուրիշին որպես կիսուր ընդունեմ, իրա նմանը չկա երևի։ Ուրեմն հարցրեցի, ասաց կոչվում են ումտաս, ու ես մտածում եմ ոնց որ շոգեխաշված, հա, աումար բառից, շոգեխաշված բառից, ասաց ավելացնում եք չիլե եւ ուտում եք, ու որևէ չիլե, այստեղ ունենք չիպոտե, այստեղ ունենք բան խալապենյո, հեսա փորձենք։ Ես միշտ ես վերևում եմ բերտաներ կեղում, այս կետա տու աբախը, ինչան եմ դես միատ աթորնը, են ծածրաթորին շատ ծածր եմ լինում, ես ուջուր եմ, ես տղես բարձր եմ լինում, ինչ եմ նես չի որ, լա, այդ սենք, կեպուս դիխո կես սե եման միտաս, իսե պետե պոներ պիտիտո ի կոմեր։ No, algo como tamales. Ուղղակի հարց է նա, որ այս կինը ուտելիքների մեջ ոչ ձեթ ա լցնում, ոչ յուղ ա լցնում, չգիտեմ այստեղ լցրած է չէ, ասես չիլենք լցնում վրեն և ուտում ենք, տեսնենք։ Ոչ աղա լսնում։ Եգիպտացորեն ամ, մեկը չգիտեմ ինչ ա, իրա մեջ, չիլի լսնում ես, չիլի։ Չտա, չեմ սիրում
Ei vor marti că ți dau mai bani și vor banere în capținem urișe cu hanăsneri masin. Meri la obna, meri la obna, mă baner ce am țirut, mă mai pahanuț. Ce credem, et marti gerevi. Mexica cam pahanuț ce am porțel, Mexica cam pahanuț și șau a tamo, așa. Și dau, așa, sunt hagețața, și sta iuhota, naiev, baiți. Շատ համով է մեքսիկական ուտելիքը, չեմ ասում հայկականը լավը չի, չեմ սիրում, ճիշտ առաջնային տեղում մեր հայկականն է, բայց ուրիշ երկրների խոհանոցներ եմ հարգում, ուղղակի բաներ կա, որ չգիտեմ, ես որպես հայուհի սիրում եմ շատ համեմունքներ լցնել, սիրում եմ, գիտեք, տեսել եք իմ ալիքում, երկոմ Te-a vașnat ca în orică, iar asta e față stalisă, o machi. Ies gomem, vor ști că am un knere. Eu te întâlnă pe știc să mene hașat, ci ca ne va hașat. Deci vor, e vor ați mai haieren sau vor ați suiren, ai să le hamarcem sau vor ați nu vor. Bamba se închet, bamba se închet. Բայց էլի է ասում եմ, որ համեղա, ուղակի ես չէ սարքի, ուղակի փորձելու համար, այսքանը, ենք վայել ենք, սոված եմ շատ, մակարոն սոխարածով լիքը, սարմածուն է լիցնեմ և ուտենք, բարեխոժակ բոլորին, բան եք դրել, ամանորյա ֆիլմ եք դրել, նարում եք, սենց Եգիպտաց հորեն ենք գնել, նայք սենց սարկում են պանրով, լիմոն, չիլի, հետո սենց չիպսեր եմ, դորիտոս են լսնում, հասկով կրեմ, թտված էր, սենց, ու տալիս են, բարև բոլորին, մե իսուր ճամսարկել ու հրավիրել եմ, դիկին ենսին, նոլա, Arachianca, mai cred. Besitos y abrazos para toda la gente de tu país. Asma hampuiner, yev gărcum em bolor kohairinekitsnerin. Arachianca, haykakan surj. Con palomitas de maíz. Ajá, adibudev. Y café. Hay, armenio, café armenio. Arachianca, portum, ikish shakaravaz alatser. Tesnenk havanuma, te che. Si le gustó, todavía no probó. Ya probé, me encanta ¿Sí? Todo. Muy rico, muy rico. A mí me shot have one más. Shot. Está muy rico. Sí. Sí. Y también, también le dije que como les felicitaron para su Ajá. Unión. Sí. Muchas gracias a todos aquellos que han felicitado, han opinado sobre este el noviazgo que tengo con Agripino. Estoy muy contenta y feliz de conocer a la familia y disfrutar de toda la gente mexicana. Sí, gracias. Asma borshachne akalem tereshnere borankneri hamar, ira yev im skesari umanun agripinoya, ira het angelutyan hamar, u inka estega u vayeluma am mexican, mexicakan amen inchu. muchas gracias por todo. Igual a ti, Ani, y a toda tu familia, mucho cariño y abrazos desde acá, desde México, desde Salamanca. Ajá, y en el Shnorakal Tsenhaitnum, y vas más Shnorakal en Conta, Nikin, este es mucho México. Mi mamá está mirando mis videos. Un besito, entonces un beso grande, abrazo y cariño para la mamá de Ani. ¿Cómo se llama tu mamá? Anush. Anush, mucho cariño, Anush, para ti. Ալմա շատ ջեր բարևներ մամայի սուղարկումա, այնպես որ մամջան կեզ բարևներ. Կե լինդո, կե լինդո. Ադյոս, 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 մենք խմենք ապույթներ. Ապույթներ.
Մենք էստեղ անցկացնենք ժամանակը, աթոռնենք ցանհանարենք։ Եվ կհանդիպենք մյուս հատվածում։